Շվեդիայի խորհրդարանում Շվեդիա-Հայաստան բարեկամական խումբը հայոց ցեղասպանության 109-րդ տարելիցի կապակցությամբ Ստոկհոլմում Հայաստանի դեսպանի եւ այլ հյուրերի մասնակցությամբ հիշատակի արարողություն կկազմակերպի։ Շվեդիայի խորհրդարանի անդամ Էրիկ Հելսբրոնը համեմատականներ անցկացնելով հայոց ցեղասպանության եւ նախորդ տարի Ադրբեջանի կողմից Լեռնային Ղարաբաղում իրականացրած էթնիկ զտման միջև ընդգծել է, որ Արցախում անցյալ տարվա էթնիկ զտումներով աշխարհին հիշեցրին, թե որքան կործանարար կարող է լինել Պանթյուրքիստական գաղափարախոսությունը։ Շվեդ պատգամավորը խոստացել որ կշարունակի օգտագործել իրեն տրված հարթակը լույս սփռելու այն ամենի վրա, ինչ տեղի է ունեցել և ինչ շարունակում է տեղի ունենալ տարածաշրջանում։ Եվրոպական խորհրդարանի գերմանացի պատգամավոր Մարտին Զոնեբորնի խոսքով հայոց ցեղասպանությունը պարզապես անցյալի ողբերգություն չէ, այն շարունակական իրականություն է։ Բրյուսելում Արմենպրեսի թղթակցի եզրույցում գերմանացի պատգամավորը, անդրադառնալով արցախահայության բռնի տեղահանմանը, մտահոգություն է հայտնել Եվրամիության անգործության վերաբերյալ։ Ավելի քան 100,000 հայեր ստիպված են եղել լքել իրենց տներն Արցախում Բարբարոս ադրբեջանցի օկուպանտների պատճառով։ Արցախում մշակութային վայրերի, եկեղեցիների, ամբողջ գյուղերի ավերումը համալրել է հայոց ցեղասպանության սարսափելի պատմությունը։ Առավել մտահոգիչ է այն, որ Եվրամիությունը ձեռքերը ծալած կանգնել եւ աջակցում է ագրեսորներին գազային գործարքների միջոցով եւ չի կարողանում որևէ քայլ ձեռնարկել։ Հայ ժողովուրդը տարապում է եւ ժամանակն է, որ ԵՄ-ն դիրքորոշում որդեգրի։ Ես իմ կուսակցության անունից ներողություն եմ խնդրում Եվրամիության բարոյական անկման համար, ասել է Եվրոպական խորհրդարանի գերմանացի պատգամավորը։ Այսօր բռնարարները կրկնում են իրենց անօրինական եւ անմարդկային գործողությունները, քանի որ մեկ դար առաջ էթնիկ հայերի դեմ իրագործված առաջին ցեղասպանությունը նստեյության անպատիժ է մնացել։ Ամերիկյան սենատում հայոց ցեղասպանության ոգեկոչման արարողության ժամանակ այս մասին հայտարարել է սենատոր Էնթոնի Պորտանտինոն։ Սենատորը նշել է, որ Թուրքիան եւ Ադրբեջանը շարունակում են իրենց ագրեսիան հայերի եւ Հայաստանի դեմ, հարձակվելով նրա սահմանների վրա եւ պարբերաբար հնչեցնելով ցեղասպանության հռետորաբանություն։ Կասկած չկա, որ ԱՄՆ կառավարությունը պետք է ընդլայնի օգնություն Արցախի բռնի տեղահանված հայերին եւ նա պետք է անի ավելին պատասխանատվության ենթարկելու համար նրանց, ովքեր նման բռնություններ են գործադրում խաղաղ ժողովրդի նկատմամբ։ Ավրորա մարդասիրական նախաձեռնության համահիմնադիրն ու Բարաֆեյանը համաշխարհային հանրությանն ուղված կոչնամակ է հրապարակել, որում ընդգծել է, որ մինչ մենք սկսում ենք անցյալը, պատմությունը կրկնվում է։ Հայերը կրկին էթնիկ զտման թիրախում են, քաղաքական առաջնորդներն անօրինական կերպով գերի են պահվում, իսկ Հայաստանը կանգնած է իր ինքնիշխանության ու ինքնորոշման ուղված գոյութենաբանական սպառնալիքների առաջ։ Զբաղված աշխարհն այլ կողմ է նայում, նա նշել է, որ սա մի մղձավան չէ, որին աշխարհը կարող է վերջ տալ։ Ադրբեջանն այսօր չպետք է հիմքեր գտնի Հայաստանի հետ հակամարտության համար։ Անցյալ տարվա ներխուժումից հետո Հայաստանը հրաժարվեց Լեռնային Ղարաբաղում ինքնակառավարման ջանքերից։ Այժմ Ադրբեջանի այն պնդումը, թե խաղաղություն կարող է հաստատվել, երբ Հայաստանն իր միջազգայինորեն ճանաչված սահմանի նկատմամբ ներխուժմամբ Ադրբեջանին միջանցք կդրամադրի դեպի Նախիջևան եւ Թուրքիա, եւ անօրինական է եւ անարդար։ Նա ընդգծել է, եթե Ադրբեջանը չդադարեցնի իր թշնամական դիրքորոշումը, միջազգային հանրությունը պետք է գործի անցնի՝ պաշտպանելու հայրի իրավունքներն ու ճանաչելու Հայաստանի ինքնիշխանությունն ու ինքնորոշման իրավունքը։ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը գրառում է արել հայոց ցեղասպանության 109-րդ տարելիցի կապակցությամբ, նա նշել է, որ Ֆրանսիան այսօր հիշատակում է 1915 թվականի հայոց ցեղասպանության 109-րդ տարելիցը։ Եկեք վարպահենք ջարդերի, տեղահանությունների ու հալածանքների զոհերի հիշատակը, չմոռանանք, ֆրանսիացիներն ու հայերը հավերժ կապված են, իքսիր միկրոբլոգում գրել է Մակրոնը։